այնել օրական մի քանի անգամ իրավիճակի վերաբերյալ ընդհանրապես եւ մեր միջազգային սահմանի եւ Ղարաբաղյան ուղղությամբ։ Պարոն Տոնյան, իսկ Արցախի հետ սահմանին հա կուտակումներ եւ այլն նման տեղեկություններ կան կա՞ հիմա մտահոգություն, կուտակում են զինակ։ Ոչ, այս պահին մտահոգիչ խնդիրներ չկան ամբողջովին եւ պաշտպանական բանակի ուժերի կողմից եւ մեր զինված ուժերի, Հայաստանի արդյունքի զինված ուժերի կողմից ամբողջովին վերահսկում է։ Իսկ այն հեղափոխության օրերին եղած տեղի ունեցած կուտակումները ինչ եղան, հետ գնացին, թե այդպես էլ մնացին։ Ես կարծում եմ, որ դա ավելի շատ մտահոգություն է եղել Ադրբեջանի կողմից մեր ներքին գործընթացների հետ կապված, սա քաղաքական գնահատման խնդիր է։ Կարելի է եւ այնպես գնահատել, եւ այսպես։ Այսինքն, ի վերջո առաջխաղացումը կար